Good TV Armenian ներկայացնում է։ Կանխազգում էի, որ այս ներքաղաքական լարված վիճակը անհետևանք չի մնալու, և ընդամենը մի քանի օր առաջ գրեցի, որ դավադրություն է պատրաստվում վարչապետի դեմ, և անհանգստությունս հայտնեցի մեր վարչապետի անվտանգության համար։ Այսօր, երբ հերթական զոհին ենք հանձնում հողին, դեռ պարզ չէ հետագա զարգացումները և ով է լինելու հաջորդ զոհը, և Հրայր Թովմասյանը, և գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը, ինչու չէ նախկին ոստիկանապետ Վովա Գասպարյանը, ովքեր շատ բան գիտեն ռեժիմի գաղտնիքներից կամ կոծկել են, ասելիք ու պատասխան տալու ունեն, յուրաքանչյուրն իրեն է տեսնում հաջորդ զոհի կարգավիճակում, և քանի դեռ Սերժը ազատության մեջ է, նոր զոհերը բացառված չեն։ Ինչու սպանվեց Կուտոյանը, արդյոք սա ինքնասպանություն էր, որ գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը այս վարկածն է հրապարակ նետում, թե դիտավորյալ սպանություն, ում էր խանգարում Կուտոյանը, նախկին ԱԱԾ-ի պետ Գորիկ Հակոբյանի մահից հետո 2016-ին ԱԱԾ-ի պետ նշանակվեց Կուտոյանը և պաշտոնավարեց մինչև հեղափոխություն։ Հեղափոխությունից հետո ԱԱԾ-ի պետ նշանակվեց Արթուր Վանեցյանը և հանկարծ հայտարարեց, որ ԱԱԾ-ի արխիվը անհետացել է, պատկերացնում եք, ԱԱԾ-ի արխիվը հանկարծ կարող էր անհայտանալ։ Հենց այդ պահից Վանեցյանն ինձ համար մութ, անվստահելի անց թվաց, ու ավելի խորացավ կասկածս, երբ ազնիվ Դավիթ Սանասարյանի գլխին գործ սարքեց։ Քնչական կոմիտեն պետք է պարզի, արդյոք Կուտոյանից Վանեցյանը ԱԱԾ-ի արխիվը ընդունել է, թե քանզի արխիվը ոտք չուներ, որ փակ կառույցից որևէ մեկը գողանար կամ անհետանար։ Բոլոր դեպքերում հմուտ քնչական կազմի համար դժվար չի բացահայտել, բայց արդյոք իրականությունը կբարձրաձայնվի, թե ինչպես Հայկ Հարությունյանի սպանությունն է, ինքնասպանություն կորակվի։ Ինձ համար ծանոթ ձեռագիր է, եղբորը սպանությունը գեներալ Մանվելի կողմից քննիչները բացահայտեցին, շատ պրոֆեսիոնալ էին, և մեզ գաղտնի տեղեկացրեցին, որ հետքը վերևներն է տանում, որ ապարաշ ժայռի դեմ են առել, որը Մանվել Գրիգորյանն էր, իսկ իմ բոլոր բողոք դիմումները գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանը պատասխանում էր, որ ինքնասպանություն է, այնինչ պատճառը Արցախից Հայաստան բերված մի սամասվալ զենքն էր, որ եղբայրս պատերազմի դաշտից կրակների տարապիտակ հավաքել էր սպանված և վիրավոր ադրբեջանցիների վրայից կամավորականներին զինելու համար, եղբայրս հետևողական էր, և դա արժեցավ իր ջահել կյանքը։ Մինչև երբ է հայը հայի վրա կրակելու, անկախությունից հետո Ղանդիլյան, Մարուս Յուզբաշյան, Խորխորունի, Արծրուն Մարգարյան, դատախազ Հերիկ Խաչատրյան, բանաստեղծ Վարդգես Պետրոսյան, հոկտեմբերի 27-ի 8 զոհեր, Տիգրան Նաղդալյան, Հայկ Հարությունյան, մարտի 1-ի 10 զոհեր և հիմա էլ Կուտոյան։ Վերջապես կանգ առեք, թուրքը շատ է հայ արյուն թափել, մի բուռ ենք մնացել, իսկ այսօր հայ տականքի կողմից է հոսում հայ արյունը, երբ ենք ազգ դառնալու, երբ… Սոնա Արշունեցի, Բրյուսել։ Լրագիրը ԵՄԳ-ում է։ Մի Արարատը պատժում է ԲՀԿ-ին, մյուս Արարատը ճնշում Էրդողանին, զարմանալի վիճակ։ Հայաստանի ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը պատժել է ԲՀԿ 4 պատգամավորներին, որոնք այժմ դահլիճում ռազմորկա էին սկսել պատգամավոր Արման Բաբաջանյանի ելույթից հետո քրեական ենթամշակույթի դեմ պայքարի մասին օրենքի նախագծի քննարկմանը։ Արարատ Միրզոյանը որոշել է, որ 4 պատգամավորները մինչև օրվա վերջ դուրս կլինեն նիստերի դահլիճից։ Իհարկե, դժվար է ասել, թե 4-ի համար որն է այդտեղ պատիժը, թերևս առավել ճիշտ կլիներ, եթե նրանք մնային նիստերի դահլիճում մինչև շաբաթվա վերջ, իսկ մնացյալ պատգամավորները դուրս հրավիրվեին դահլիճից, բայց Արարատը որոշել է, որ դահլիճից պետք է դուրս գան այդ 4-ը։ Տեղի ունեցածը լրջորեն քննարկվում է հայկական համացանցում։ Առիթ կա իհարկե, խորհրդարան ռազմորկայի տեղ չէ, առիթը առաջինը չէ և դժվար է հաշվել, թե որ երրորդն է։ Կա իհարկե Նոր Հայաստանի հանգամանքը, որտեղ պետք է որ լիներ այլ որակի քաղաքական խորհրդարան։ Մյուս կողմից ԲՀԿ-յականները խորհրդարանում հայտնվել են այսպես ասած ժանրի բոլոր կանոնների համաձայն, ինչ կարող ես անել։ Նիստերի դահլիճից դուրս հրավիրելն էլ չի լուծում բացարձակապես որևէ հարց։ Իսկ էլ ինչ անել, թե ամեն ինչ այնքան էլ վատ չէ, որովհետև այդ օրինակ վարքագծով ԲՀԿ-ն և մեծ հաշվով ընդհանրապես նախկին իշխող համակարգը իր բազմաթիվ թևերով արջի ծառայություն են մատուցում քաղաքականապես չբյուրեղացած
Եվ շարունակվող հավաքականության մեջ գտնվող կառավարող մեծամասնությանը, նրանք լցնում են դատարկ քաղաքական օրակարգը, բովանդակային նշաձողերից ազատ մնացած քաղաքական տարածությունը, այլապես դատարկությունը դառնալու է աչք ծակող, եթե այն արդեն իհարկե չի ծակում։ Օրերս Թուրքիայի նախագահ Էրդողանի հանրային կապերի պատասխանատու պաշտոնյաներից մեկը հայտարարել էր, թե հայկական հարցն առաջ են քաշում Թուրքիան ներսից պառակտելու համար։ Նա հայտարարել էր, որ բարձր խորհրդում քննարկել են հայկական հարցին հակազդելու անելիքները։ Արարատը ոչ Միրզոյանի հարկ է, բիբլիական Արարատը ավելի ու ավելի ուժեղ է ճնշում Անկարային, արձանագրելով քաղաքական նոր հնարավորություններով ու ռիսկերով լի իրավիճակը։ Միաժամանակ այդ հանգամանքը պատասխանատվության առաջ է դնում Հայաստանի քաղաքական ուժերին ու դերակատարներին, լինեն մեծամասնություն, թե ոչ, խորհրդարանական, թե արտախորհրդարանական, բայց հայկական քաղաքական դաշտում մեծ հաշվով ռազմորկա է, տոտալ ռազմորկա, հաշիվների մաքրում, ու այստեղ պետք է խոստովանել, մեծամասնությունն ունի առավելություն, քանի որ ամենաքիչը այդ մեծամասնությանը հաշիվ ներկայացնելու հիմքերն են, թեև ընդհանուր առմամբ դրանք արդեն իսկ քիչ չեն և ունեն շատանալու միտում։ Ու այդտեղ անշուշտ ԲՀԿ ռազմորկան փոքր, բայց ժամանակին եկած օգնություն է։ Արդեն անտանելի է դառնում երկրում տիրող այս արհեստական ստեղծված մեդիա լարվածությունը, որը կարծես թե փորձ է անում շեղել ժողովրդի ուշադրությունը առաջիկայում տեղի ունեցող պայթյունավտանգ մի իրավիճակից։ Դա կարող է լինել պատերազմ, զինված ապստամբություն, պայթյուն հասարակական վայրում, ամեն բան սպասելի է, ու ամենաանտանելին այն է, որ չգիտենք որտեղից է լինելու վտանգը, որպեսզի ժամանակին կանխենք։ Լրագրող Արթուր Հայրապետյանը ներկայացրել է հանրությանը իր կարծիքը, և թերևս ամենալուրջ և ռեալ մեկնաբանող այս լրագրողը, ինչպես միշտ ամեն բան, ճիշտ է վերլուծել։ Տեղական հեռուստատեսությունների մեծ մասը հավաքագրել են նախկին հանցավոր ռեժիմի ներկայացուցիչներին, լացի պատիտակ ու ճամարտկում է։ Ամենահետևողական զանգվածը իրենից հետո ջրհեղեղ է կանխատեսել, ու այս շարունակվող լարվածությունը ստեղծում է հարվածներ, որ ոչ թե հարվածներից ենք տանջվելու, այլ նրա լարվածության տաղտկալի և արձագանքող ուժգնությունից, ու մեր սպասումը, թե հաջող է լինելու դատապարտված է երկարատևությամբ։ Ողպասացները իրար ականջի նստած նույն բանն են կրկնում, որ այս իշխանությունները անհիմն մեղադրանք է առաջադրում սրան նրան, որի տակից դուրս չգալով մարդիկ փակի տակ են մնում, խոչընդոտելով մարդու ազատ խոսքի, ապրելու իրավունքի և այլնի վերաբերյալ։ Իրականում այս լարված մթնոլորտը նույնպես ստեղծել են նույն պատերի տակ լացողները, փորձելով իրենց վրա գրավել հանրության ուշադրությունը առանց լացի համար որևէ հիմնավոր փաստարկ ներկայացնելու։ Արթուր Հայրապետյանն իր մեկնաբանության մեջ նաև նշում է. Հիմա ինչքան էլ որ փորձենք հակառակվել լացասացներին, միևնույնն է, որ մենք երկրում այնուամենայնիվ չունենք արդարադատություն, ինչի համար բողոքում են և իշխանության, և ոչ իշխանության մեջ գտնվողները։ Պարզապես իրենց ընդդիմություն կարգված ջեբկիրային մտածողության տեր մարդիկ մոռանում են, որ տասնամյակներ շարունակ նույն դատական համակարգը ծառայել է իրենց շեֆերին, և քանի որ այդ նույն դատավորները, որոնց ասել են, թե ինչպես գործել, այսօր էլ չեն աշխատելու իրենց խղճի և մտքի հետ հաշտ, այլ ընդդիմություն կարգածների հրահանգներով փորձելու են այս իշխանության մեջ հանդես գալ որպես արդար դատարան ու կրկին հրահանգավորված դատավորներ։ Ցավոք, այս ամենի հիմնական մեղավորը իշխանությունն է, որովհետև արդեն երկրորդ տարին է մոտենում, որ նրանց չհաջողվեց դատաիրավական բարեփոխումներին ընթացք տալ։ Չհաշված այն հանգամանքը, որ մինչև այսօր որևէ դատական նիստ չի պսակվել վերջնական վճիռով։ Ստացվում է, որ լացասացներն իրենց լացի պատիտակ նույն բանն են անում, մենք նույն բանն ենք ասում, բայց չգիտես ինչու նախկինները իրենց ձեռնտու մոտեցմամբ այսօրվա իշխանությանը թշնամանք տարածելու մեջ է մեղադրում, այն դեպքում, երբ իրենց ղեկավարի օրոք այս աստիճան երկրի ղեկավարին և ղեկավար կազմին ներկայացնել որպես ազգի դավաճանի, սպառնալիքներ տարածողի, անգնահատելի վերաբերմունք դրսևորողի չի եղել ու չի մարսվել, բոլորս էլ գիտենք, ինչպիսի պատիժների են արժանացել նման մարդիկ։ Երբ խոսվում է ազատ խոսքի մասին, բազմիցս նշել ենք, թե ինչ է կատարվել Քոչարյանական տարիներին,
սկսած մամուլի, վերջացրած այն վախի մթնոլորտի մասին, որ նույն լրագրողները խմբագրությունից տուն հասնելու համար կես մարդ էին լինում։ Միայն պետք է նշել ամենամեղմ ու ամենադաժան պատժի մասին. Պրիվետ Ռոբը, որը չներվեց անձամբ իր ընկերոջը։ Լացի պատը բաց է լացասացների համար, ստեղծելով մի իրավիճակ, որտեղ ամեն ինչ վատի ու վատթարագույնի սցենարի մեջ նվում է, ու օր-օրի հալից ընկած փնթի քաղաքական անցյալով իրենց ներկայացնել, որպես երկրի համար մտատանջվողի, ոչ միայն նողկալի է, այլ ամոթ է, որովհետև այդ լացկանները մոռանում են, թե իրենք իրենց ստրկատիրական կարգեր հաստատած երկրում քանի քաղ բանտարկյալներ ու սպանություններ են գրանցվել, քանի մարդ է վտարվել երկրից, քանի ընտանիքներ են կործանվել, դեպքերը շատ են, մինչդեռ այս իշխանության օրոք, երբ ժողովրդի առաջին պահանջն էր իրենցից գողացածը ետ վերադարձնել ու տարիներ շարունակ երկիրը թալանածներին տեսնել իրենց արժանի վայրում, չեղավ։ Ու այս աստիճան ծայրահեղ քայլերի դեպքում է, որ երկրում ինչքան հանցագործ կա, հաթաթա է տալիս, թե վաղը դուք ձեր հալը կտեսնեք, մեկը, թե ես գրող տղա չեմ, մյուսը հանգիստ լքում է երկիրն ու մարսում, ընթացքում անտեր ու դուս վիճակի ականատես ենք դառնում, որտեղ մարդը ոչ վստահում է ոստիկանին, ոչ դատավորին, ոչ էլ հնար ունի ինքն իրեն պաշտպանելու, որովհետև կարծիք հայտնելն անգամ, եթե մեկի սրտով չէ, մսաղացի մեջ կառնեն ու ոսկորներդ կաղան։ Այս մթնոլորտը երկար չի կարող գոյություն ունենալ, մի օր պայթելու է, եթե իշխանությունը խելքը գլուխը չհավաքի ու մեծամասնության փոխարեն անցնի գործի, սկսած ուժային կառույցներից, վերջացած այն մարդկանցով, որոնք գործադիր և օրենսդիր մարմնի ներկայացուցիչ են, բայց արդեն տարուց ավել է, որ չգիտեն իրենց դերն ու նշանակությունը երկրի ղեկավարման գործում, նրա համար էլ պետական ապարատը կդիմադրի, որը չիմացության, որն էլ ճկուն շուստրիության։